Հարգելի հետևորդներ, մենք ես եւ Աննան այսօր ուզում ենք ձեզ ներկայացնել եւս մի շատ հետաքրքիր եւ միաժամանակ օգտակար վարժություն։ Այդ վարժության համար մեզ անհրաժեշտ է ձեռնոց, երեխայի իհարկե ձեռքի չափսով, որին մենք կկպցնենք տարբեր գույնի կոճակներ, ընդ որում դրանք կարելի կամ կարել կամ սոսնձել։ Ցանկալի է, որ դրանք լինեն խիստ տարբերվող միմյանցի սկզբնական շրջանում, եթե մենք աշխատում ենք Աննայից ավելի փոքր երեխայի հետ, եւ նաեւ կարող են լինել երանգներով մոտ, այդ դեպքում արդեն ավելի բարդ կլինի երեխային, բայց դա նույնպես ունի իր մեծ նշանակությունը, կարևոր։ Ուղղակի ուզում եմ ձեր ուշադրությունը սևեռել այն փաստին, որ բութ մատի վրա դուք պետք է անպայման սոսնձեք, ամրացնեք սպիտակ կամ սև կոճակ, որովհետեւ առաջադրանքը լինելու է հետևյալը։ Աննային ես հիմա կներկայացնեմ այսպիսի սխեմաներ, եւ այդ սխեմայի համաձայն ես կխնդրեմ, որպեսզի Աննան բութ մատը հպի համապատասխան ուրեմն կոճակներին։ Աննա ջան, բարի հագնենք սա եւ ցույց տանք ինչպես ենք մենք դա անելու։ Դու աչին ես ուզում հագնես թե ձախին։ Ինձ թվում է աչին պետք է հագնես, որովհետեւ աչի համար է ինքը նախատեսված։ Աննա ջան, հիմա փորձում ենք ըստ այս նկարի մոտեցնել բութը տարբեր մատներին, հա, եւ եթե դժվար չի, խնդրում եմ կրկնես գույները, հա, ասես գույները, հա, դժվար է, հեշտ է, չէ՞։ Լավ, իդեպ ասեմ, եթե մենք շրջենք այս սխեման, ապա մեզ մոտ կստացվի այլ հաջորդականություն գույների, արի փորձենք։ Եվ նորից կապույտ։ Մենք նախապես պատրաստել ենք տարբեր համադրությամբ սխեմաներ, եւ իհարկե բոլորը մեծ հաճույքով Աննան կկատարի։ Իդեպ ասեմ, որ մենք կարող ենք անել նույն բանը ձախ ձեռքով, եւ այդ դեպքում արդեն համապատասխան ձեռնոցը կօգտագործենք, ինչպես նաեւ իհարկե ստեղ մենք շատ կարևորում ենք առաջատար ձեռքը, քանի որ Աննայի մոտ առաջատարը աջն է, մենք շեշտը դրել ենք ինչ աջ ձեռքի վրա, բայց կարելի անել նաև ձախով, իսկ ձախիկների մոտ առաջին հերթին իհարկե ձախը պետք է օգտագործենք։ Աննա ջան, մի քանի հատ էլ արի կատարենք այս վարժությունը։ Այո, եւ անվանենք, հա։ Լավ, ապրես, հիմա արի հաջորդը, բայց արի անվանենք, հա, նաև նարնջագույն, ճագույն, ապրես, իսկ եթե ես հիմա այսպես շրջեմ, իսկ հիմա պարզապես արա առանց անվանելու։ Ապրես, շատ լավ էր, եվս մեկը, ինչպես տեսնում ենք, այս վարժությունը նպաստում է երեխայի ուշադրության զարգացմանը, ուշադրության կենտրոնացմանը, գույների ճանաչմանը, տարբերակմանը, եւ նորից եմ կրկնում, դուք կարող եք վերցնել ավելի նուրբ երանգներով տարբերվող կոճակներ, գույներ, այդ դեպքում խնդիրը մի փոքր ավելի բարդ կդառնա։ Եվ որպեսզի ուրեմն առանց ձեռնոց մենք կարող ենք աշխատել, հա, նոր մի քիչ առաջ Աննան ասեց, որ մի քիչ շոգ է այսօրվա դրությամբ այս ձեռնոցով, ապա կարելի անել պարզապես տալ սխեման երեխային եւ տալ կոճակները համապատասխան։ Այդ դեպքում ուղղակի Աննան կտեղադրի համապատասխան գույնի վրա համապատասխան կոճակը։ Այստեղ, դիր վրա, հենց վրան դիր։ Չէ, չէ, հենց վրան դիր։ Այդ այսպես անենք, ահա։
ես։ Իսկ հիմա կասես, որն էր ավելի հեշտ։ Այս տարբերակը թե ձեռնոցով։ Ձեռնոցով։ Իսկ որն էր ավելի հետաքրքիր։ Ձեռնոցով, իհարկե, ձեռնոցով։ Ահա, այսքանը։ Եթե դուք մի փոքր ժամանակ հատկացնեք օրվա ընթացքում նման տիպի վարժություններին եւ մասնավորապես այս վարժությանը, որը շատ հեշտ է պատրաստել, կարծում եմ այդ ամենը կնպաստի ձեր երեխայի ընդհանուր զարգացմանը։